Կես տարում բյուջեն գերակատարվել է նախանշածից շուրջ 50 միլիարդ դրամով կամ 4.7%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատել 19%. Հունվար-հունիսին պետական եկամուտների կոմիտեն հավաքագրել է 1 տրիլիոն 104 միլիարդ դրամ հարկ և տուրք։ Պեկիս նշում են, աճն իրականում շատ ավելի մեծ է։ Մենք նախորդ տարի ունենք բողոքի խտանյութի համար, արտանման համար սահմանված պետական տուրք, որը շուրջ 40 միլիարդ էր կիսամյակի կտրվածքով, բայց որը ներկայումս 23 թվականին այլևս չի գանձվում։ Հետևաբար, եթե այդ աճն էլ հաշվի առնենք, ապա աճը կազմում է ոչ թե 19, այլ 24%։ Հարկային հավաքագրման նման տեմպերի վրա ազդել է տնտեսական աճի բարձր ցուցանիշը, ընդգծում է գործարար տնտեսագետ Արթուր Սարգսյանը, այլ գործոններ ևս առանձնացնում է։ Պայմանավորված է նաև վարչարարական համակարգի արդյունավետության բարձրացմամբ և առհասարակ այդ վարչարարության արդյականացման հետ կապված էլեկտրոնային համակարգի ներդրմամբ, ինչու՞ չէ նաև ստվերային աշխատուժի կրճատման, շուկայական մրցակցության բարելավման և նման այլ պատճառներով։ Հավաքագրումների մեծ մասը բաժին է ընկնում հարկերին։ Պետական տուրքերը և մաքսատուրքերը շուրջ 6% են կազմում։ Հարկատեսակներից Զարա Մելքումովան առանձնացնում է շահութահարկի ռեկորդային ցուցանիշը՝ 260 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ 175.8 միլիարդ էր վերադարձվել է բիզնեսին և ֆիզիկական անձանց։ Որպեսզի ավելի ինքնուրույն ձևով կարողանան ինքնահայտարարել հարկերը, ավելի շատ, այսպես ասած, կանխարգելիչ գործողություններ են կանոն։ Ընդհանուր առմամբ հարկվճարողների կողմից ինչքան ավելի շատ հայտարարումը կատարվի իրենց կողմից, այդքան քիչ ռեսուրս կծախսվի հարկային վարչարարության վրա։ Գործարարի համոզմամբ հարկվճարողի և հարկային մարմնի աշխատակիցների միջև շփումը կրճատվել է։ Դա դրական փոփոխություն է որակում։ Աշխարհի բոլոր երկրներում հենց այսպիսի համակարգն են արդյունավետությունը գնահատում և այսպիսի համակարգն է աջակցում, որպեսզի երկիրը այս ոլորտում ավելի զարգանա։ Վստահությունն է ավելացել հարկվճարողների մոտ հարկային տեսչական մարմինների նկատմամբ։ Տարեվերջի համար հարկերի ու տուրքերի հավաքագրման նախանշած ցուցանիշը 2 տրիլիոն 203 միլիարդ դրամ է։ ՊԵԿ նախնական հաշվարկով տարեկան ցուցանիշը ևս կգերազանցվի։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։